saç çıpı dinlenir. Çıkarık. Ve sonra menek yemeyiz. Դա ինքը ծառայում էր, դեղից նամակ է գալիս, որ Արիկը չոմը կարմալում, չկա Արիկը։ Հետո Պետրուցյա տեսիլքն է գալիս, հոգին Արիկի, զինվորական շորերով։ Հուզիչ պարա, շատ, շատ հուզիչ, մարմա դեն թեման, որ մենք ենք վերացել, մի կիչ ապելիա խորացնում էդ հուզմունքը։ Վերել ձերքը, մեծ։ Մեծա։ Ես թարապես ես տարի պետք է գնայց ահարայության, բայց անվճար եմ սովորում, այդ իրա պատճարով էլ 4 տարի նորից տարեկետում ունեցա, 4 տարի հետո եմ գնալու, բայց գնալու եմ էլի։ Իսկ ռումբայի քայլերի և ունացած շարժումների համար մենք պետք է Էրիկ աշխատենք, փորձենք ցուցադրել ռումբա։ Եթե 10 ֆորոնի վաճին։ Չէ, բայց եթե կարողանանք ռումբայի շնորհիվ ստանալ այդ 10-ը, էլ ավելի ուրախանանք։ Ուրախանալը որ է, երջանի կլինել ես, ես ռումբայից 10 ստանամ։ Solo abrázame, me basta tu mirada para comprender que tú te irás. Abrázame como si fuera ahora la primera vez, como si me quisieras hoy igual a que ayer. Abrázame. Si tú te vas, te olvidarás que un día hace tiempo ya, cuando éramos aún niños me empezaste a amar y yo te di mi vida. Si te vas, si tú te vas, se irán contigo el tiempo y mi mejor edad. Te seguiré cada día más, me esperaré a que vuelvas y te vas. Te seguiré queriendo cada día más, me esperaré a que vuelvas. Էրիկ և Մարիա, ավելի բարձր, Էրիկ և Մարիա, և լսում ենք պարոն Կարապետյան, խնդրեմ։ Դժվարանում եմ ինչ-որ բան ասել, ես երկրորդ անգամ երևի կկրկեմ եմ, ես շատ ուզում եմ Էրիկին տեսնեմ պարելուց, եվ որ ինքը պարում է, ստեղ ինքը մենակ պարտնյոր էր։ Երևի ռումբան այդքան թույլ չի տալիս տղամար տղային ավելի բացվել, պարային ինչ-որ կտորներ անելու, ինքը անցած անգամ էլ ավելի շատ պարտնյոր էր, հիմա ստեղ էլ նորից ավելի շատ զուգընկեր է այդ պահումների բանի մեջ, ես շատ կուզեի, որ մյուս անգամ անպայման պարացնեք Երիկին, ես միատ տեսնեի, ես տղամ պարում է, թե չէ, չապես կուզեի անպայման տեսնեի, իսկ ինչ-որ մտահաղացում կար, դու կարողացել էիք անեիք, բավականին հաջող պար էր ստացվել։ Ուղղակի ես միշտ ուզում եմ, որ այդ չպարողները պարեն, որ մենք տեսնենք այդ մարդի ուրա հասել, ինչև կարողանան գնահատենք։
Գևոր, խնդրեմ։ Դե Մարիային բազմից էս տեսել ենք իրեն, իր պարը, շատ ենք հավանում Մարիայի պարը, բայց նորից չկրկնվեմ, ուզում ենք Էրիկի պարը տեսել։ Մի առաջարկ, Էրիկ ջան, մի հատ հնարք մտածի, որ այսօր էլ բանի Սերգեյի ադրենալինը բարձրանա միանգամից 10 դեր։ Շնորհակալություն։ Դա Էրիկը մի անգամ էլ փորձել, Սերգեյ չունենանք դրա համար։ Վարդուի, խնդրեմ։ Սերգեյի 10-ից դեպի 1 ընդամենը 1 քայլ է, այնպես միշտ չի որ 10-ը դնում էլի, այտենց հույսն է, այդպես մենակ 10-ի վրա։ Լավ, Էրիկ, գիտես, երբ համեմատում ես քո պարը մյուս մասնակիցների հետ, հասկանում ես, որ մի մասնակից ամբողջ շաբաթվա ընթացքում հիմնական քայլ է պարապում եւ փորձում է ռումբային բնորոշ տեխնիկա ցույց տալ, եւ դիտում ենք քեզ հրաշալի պարընկերես հուսալի, որ Մարիան կարողացավ ամբողջ 1 րոպե 30 վայրկյանի ընթացքում բարձրանալ իջնել ամբողջությամբ հույսը դնելով քո վրա։ Դու մեղավոր ես, ես կարծում եմ այն խնդիրը, որ քեզ տվել են, դու լուծեցիր։ Ուղղակի լուծումները դա այն բավականին պարզ եւ հեշտ։ Դա կարելի էր դիտել առաջին գալան, բայց ոչ չորրորդ։ Հիմա արդեն գնալով մրցակցություն է լինելու եւ դու պետք է արդեն մրցես քո տեխնիկայով, հնարքներով, այլ ոչ թե ստատիկ դիրքերով։ Այնինչ դու արեցիր, կարծում եմ, ստացվեց քեզ մոտ եւ դու եթե քո պարը դիտես, ինչու՞ չէ, շատ լավ պարեցիր եւ հերոստատիտողը չգիտեմ ինչքանով կտեսնի քո տեխնիկական քայլերը, թե ոչ, դա արդեն նեղ մասնագիտական է։ Խնդրում ենք, բարի, ժամանակ չկա։ Եղավ, եղավ, եղավ։ Էրիկը իդեպ աշխատասեր է, ինձ թվում է, Մարիա, զբաղվես, որ հաջորդ անգամ նորմալ ամեն ինչ։ Սերգեյ։ Էրիկ ջան, դու շատ համակրելի անձնավորություն ես, շատ աշխատասեր ես։ Անցյալ անգամ խնայեցիր ոչ միայն ատամներս, այսինքն ոչ միայն առողջությունս, այլ նաև կյանքս։ Ես քեզ շատ շնորհակալ եմ դրա համար, բայց կարծում եմ, եթե այսօր ես օբյեկտիվ քեզ այսպես գնահատական դնեմ, դու չես ծեցի ինձ, ասենք, հուսամ, հարգի իմ սպիտակ մազերը, դա այդպես։ Երկրորդը, իրականում ինձ թվում է, ինչ որ կարող էր արդեն արեցիր, հա, եւ մենք էլ մեր, ասենք, կողմից արեցինք ամեն ինչ, ինչ որ հնարավոր, որպեսզի դու ինչքան կարողանաս բացվես, ինձ թվում է դրանից առաջ դու չես գնա, ինձ այդպես թվում է, վերջ։ Շնորհակալություն։ Այս պեսիմիստական տրամադրությունը դրանք մի կողմ, ես հույսով եմ, որ Էրիկը կպարապի, որտեվ շատ ճիշտ նշեցի, շատ աշխատասեր է։ Լավ, նամակի մասին, հա, զինվորի նամակ, ասում հիմա ինչ դարաշրջանա, չէ, SMS-ներ, Viber, Skype, չգիտեմ ինչ, իսկ ես հիմա բավական լուրջ բան եմ ուզասել, մի քանի օր առաջ պապիկիս պատերազմից 43 թվականին նամակ էր ուղարկել, կհիշեք են Երանքյունին ու մեծ հասակներ հիմա կհիշեն, ինչ հուզիչ էր ու ինչ բովանդակալից, ինձ թվում է այս բոլոր Skype-երը եւ այս ցանցերը այդ այդ խորությունը երևի թե չեն ունենա ինչ-որսի այդ նամակները։ Էրիկ։ Դա ինչ եմ ուզում, հա։ Ես հասկացա, որ ես բան հիշեցի, Էրիկ։ Էրիկը այդ բաները չգիտի։ Չէ, ես ուզում հասկանամ, Էրիկը առաջինը ասեմ, որ ծառայել է, եկեք ծափարենք Էրիկին։ Եվ ինչ ունես, ինչ ունես, չես ծառայել։ Ինչու՞։ Դեր, հա։ Հաճան եմ սովորում ֆիզիկական կուլտուրայի հայկական պետական ինստիտուտում, դրա համար չեմ ծառայել դեր։ Դեր, բայց ծառայել։ Լավ, կծառայ, ինչ ունես ասելու։ Ես գիտեմ, որ ունես։ Քանի որ բարում եմ, բարեցինք նենց բարը, որը զինվորին է վերաբերվում։ Ուզում եմ բոլոր հայկական բանակի զինվորներին բոլորին ցանկանալ լավ վերադարձ տուն, որ այսպեսի տխուր նամակներ չլինեն ոչ մի զինվորի կյանքում։ Իսկապես։ Բոլորը թող ամփորձանք վերադառնան տուն։ Ամենակարևորը դա։ Իսկապես, քանի որ լուրջ թեմա է, ես էլ կմիանամ Էրիկին, իսկապես թո բոլոր զինվորները միշտ վերադառնան տուն եւ մայրիկները ողջ եւ առողջ դիմավորեն իրենց։ Ճանապարհում ենք Էրիկ եւ Մարիա։ Էրիկ եւ Մարիա, արի մեր քաջ զինվոր, ինչպե՞ս է տրամադրությունդ։ Հիանալի։ Համաձայն ես ջրիի հետ, որ չես սպարում, բայց ժամանակը։ Շոր չափով, հա, բայց ռումբան շատ դժվար բար է։ Երևի այսքան էլ որ կարողացել եմ իստումա անեմ, երևի լավ է։ Որտեվ քայլերը շատ բարդ են, համեմատած մնացած բարերի, որ բարել ենք։ Կարծում եմ դա բոլոր մասնակիցներն են գիտեն երևի։ Դե լավ, նայ, ասում ես հիմա սովորում եմ, դրա համար չեմ ծառայել, հիմա 4 տարուց կավարտեմ ու կծառայեմ, բայց ուզում ես ծառայես։ Անկեղծ ասա։ Իմ ուզել չուսելով չի։ Ճիշտ ասած, որտեղ։ Տղամարդը պիտի ծառայի։ Բանկ տանեն, տղամարդը պետք է ծառայի, իհարկե։ Շատ լավ։ Դե հիմա հարգելի ժյուրի, տեսնեմ ինչ գնահատականներ եք դնում այս խիզախ տղամարդուն։ Գևորգ։
4. Վարդուհի. 4. Սերգեյ. 1. Գագիկ. 4. Ինչ կասես, Էրիկ? Ոչ մի բան։ Դա։ Ոչ մի բան։ Հարգելի ես։ Դա ինձ դումա բան ասեմ, ես կանից եմ ասել։ Շնորհակալեմ բոլորին։ Ստադի տողներ, եթե դուք համաձայն չեք այս գնահատականների հետ, ապա քվյարկեք եւ ապացուցեք, որ ամեն ինչ ձեր ձեռքերում է։ Էրիկ եւ Մարիա Զույգի։